Բնապահպանական ոլորտի իրավախախտումներ հայտնաբերելու եւ կանխարգելելու նպատակով ապրիլի 6-ին ոստիկանության Գուգարքի բաժնի ցարայողները Գուգարք գյուղում ծուգելեն Վահագնի գյուղի 30-ամյա մի բնակչի փայտանյութով բեռնված ֆորտ տրանզիտ մագնիշի մեքենան։ Վարորդը վարելա փայտի օրինականությունը վկայող որևէ փաստաթուղթ չի ներկայացրել, հայտնել է որ փայտանյութը ձեռքեբերել է ապրիլի 4-ից 5-ը, իրենց գյուղի հարակիցանտառում։ Բենզինսողոցով ապօրինի հատել էր Փայտանյութով հանդերձ տեղափոխվել է բաժնի հատուկ պահպանվող տարածք նշանակվել է մասնագիտական ստուգում։ Նույն օրը Գուգարք գյուղում ոստիկանները հայտնաբերեցին ապօրինի ծառահատման ևս մեկ դեպք։ Ժամը 3-ի սահմաններում իրավապահները ստուգեցին Վանաձորի 51-րդ բնակչի Փայտանյութով բեռնված իվեկո մագնիշի մեքենան։ Բացված որ Փայտանյութը ոչ թե վարորդին էր պատկանում, այլ Վահագնաձոր գյուղի 53-րդ ուղևորին, որը վառլա Փայտի վերաբերյալ համապատասխան փաստաթուղթ չներկ Երկուսին Վահագնաձոր գյուղի վարչական տարածքի լորի հանգստյան տան հարագից անտարրում։ Բենզասղոցի ղործադրման փաճարեն երհատել։ Մեքենան պայտանյութով հանդերձ տեղափոխվել է բաժնի հատուկ պահպանվող տարածք։ Հանգամանքները ծarzվում են նշանակվել է մասնագիտական ստուգում նշված դեպքերով նախապատրաստվում են նյութեր։ Ծանոթում։ Ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունն ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով՝ դատարանի օրինական ուժի մեջ մտած տվյալ վճռով։